յուրքի քննությունը ընդհատել է առողջության պատճառով։ Վատառողջ նաև բացակա դիմորդներին հնարավորություն կտրվի մասնակցել միասնական քննությունների լրացուցիչ փուլին։ Այս փուլում դիմորդների հայտագրումը կմեկնարկի հունիսի 24-ից։ Ի տարբերություն մյուս քննությունների, ֆիզիկայի քննության ընթացքում դիմորդները չէին շտապում արագ ավարտել առաջադրանքները, պատճառն առարկայի բարդ լինելն էր։ Առաջին դիմորդները քննասենյակներից դուրս եկան քննության մեկնարկից 2 ժամ անց։ Առանց քննությունների հնարավորել եթե ունենա շտեմանները ինքնուրույն պարապել, չնայած շտեմանի մեջ այնպիսի դժվարություններ կային, որոնք առանց քննությունների դժվար է հաղթահարելը։ Շատ բարդ չի, այստեղ հեշտ էլ չէր։ Քննությունների մոտ չեմ պարապել, ժամանակն էր մի քիչ ինձ պապելու համար, թե չէ նորմալ էր, ընդհանրապես բարձ չէր էլի, իմի մացած թեմաները գրել էր։ 3 ժամը նորմալ է, նույնիսկ շատ է կարելի 2 անգամ նույնիսկ թեստ գրել, բայց դանդաղ կարելի է նորմալ է։ Առաջադրանքներ կան, որտեղ երեխան պատասխանում է ճիշտ է կամ սխալ է տվյալ ընդունը, կամ եթե չգիտի, գրկում չգիտեմ։ Բացի դրան նաև կարճ պատասխաններով առաջադրանքներ միշտ էլ եղել են, այսինքն երեխան լուծում է խնդիր, ստանում է պատասխան թիվ։ Քննության նախապատրաստվել էինք առաջադրանքներն էլ շտեմարաններից էին, ասում էին դիմորդներն ու ավելացնում, անկախ առաջադրանքների պարտությունից ակնկալում ենք ստանալ բարձր կամ միջին գնահատականներ։ Երևի 15-ից բարձր։ 8-ից 10։ Քննատոմսերի ճիշտ պատասխանները քննության ավարտից 2 ժամ հետո տեղադրվում են գնահատման և թեստավորման կենտրոնի պաշտոնական կայքում, իսկ արդյունքները քննական կենտրոններում փակցվեն քննության ավարտից հետո 5-րդ օրվա ընթացքում։ Գնահատականների պաշտոնական հրապարակումից հետո էլ քննական կենտրոններում մեկնարկի բողոքարկման գործընթացը։ Անիմը Կրչյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։